Անգամ օգտվել եմ տարելամի հատ վարդագույն շենքի մոտ։ Գրեք ծերուլը։ Հա։ Ու դուքի քիան չոս։ Դաժե մեր որ գրեք ծիծա։ Հա։ Երևանից շո ընդնում ենք մեր տունը։ Հա, այլ հեիքա գնանք ասամա։ Այլ հեիքա մնանք Երևան, գնանք մեր հարազատ քաղաք։ Լավ, չի՞ Երևան նախպես։ Լավ, մեր փաստը չեմ ուզում գնանք Երևան, չեմ ասում։ Ստեփանանը լավնա, չէ՞։ Հա։ Ոսի ցիոն թո կարտա ունեք։ Ցիոն թո։ Հա։ Ճանապարհները լավներ, բայց։ Հա։ Ես ոգներ։ Չէ։ Ես ոգ
Coś oknacze tu? Jeszcze. Jeszcze tu. Nie mam to naszą pojma. Pożne są z malek. Tata z szuszerem. Góra? Tata z szuszerem. I tu gdzie jest ona? A w Gidębu. De Anglika. Jeszcze gdzie? Kierła w to i jeszcze jest nasza. Aha. Wąt, kto los dwocim. Ami, bajm ci anes. Chcion. Polcaska cak. Tu nain kasel. Alexes hartin masma. Ma koshik nere sanem te che. Anelu hamas hogataper na petk. Esim tu nam. Por ham yesem shat karotel hamel duk. Հեկճան, եմ իմ վեշերս, մա ինչքան շատ ա, այդ աստեղ, այդ ընդեղ, են երկուսը շուտ է իղարկել, ու դեռ չեկաց, ան Ալեքս, պրոբլեմը պրոբլեմի հետևից, էր Հեկճան, մի հատ նայել ենք էլի, ոյ, սարնա, տունը, որով հետև բաքսիս պճացել է, հեսա, շատ գիտեմ Ալեքս, այս իմ սիրուն տունը, այս մեր հակուստ նահանած, այս են իմ չոպիքներ, դղ Ալեքսը չուպա չուպ սերուզը, ինչ հակտել դրա մեջ, ես էլ չգիտեմ, բայս թե ուզում է, արի հանի կոշիքները դ Ալեքսանդր, ու դեմ բաքսիս անջատված վիճակմամ, այստեից պաստորեն ես ճուրը թապելամ, թեսա ինչամ, ես էլ չի գիտեմ, հիմա զանգել եմ մասնագետի, մասնագետը կա հասկանա տենանք ես ինչա, ծաղիքներս լավ վիճակում են, ջրված, սիրոն, ակուրատնի, մեզ է պրատ երերի ինքնը, ալյո, հա Գևորգ, հա, ահա, հա, ուրեմն սիրելիներս, տուն եմ եկել, գիտեք տեսակ, եմ ոնց են ասում, կարոտաց ու շատ, շատ կարոտաց, որով հետև մի ամիս ու ավել, ստացվեց, որ նորից մենք դրսերում ենք, դեպ այստեն ասել եմ գիտեք, եթե Ալեքսին պետքամ, ուրեմ պետքա, ինչև է, ճանապարները ինձ մինչև էդ անձնականով
Instagram-ով գտնել, Facebook-ով գտնել, շատ էին հարցնում դեպի Վանաձոր տանող այդ ճանապարհների մասին, լրիվ բաց, լրիվ մաքուր, անցանելի, ոչ մի սենց վտանգավորու փակ ճանապարհ չկար, փակը մենակ, փակը որն ա, վտանգավորը, ավելի ճիշտ վտանգավոր, ոչ թե փակ, մի միայն թունելից ես կոմ դեպի մեզ սարցի լավ հաս ճերտ կար, էդ էլ մտացում եմ, եթե ժամանակին, ոյ, մակրացլնեին, ինձ թվում ա տենց չէր լինի, մի խոսքով, բարով խերով Աստծո օրհնությունով, օգնությունով էդ անքասանք մեր տուն, հիմա ինչ ա պետք անել, երևի թե մի հատ սուրճ խմենք, ճիշտ այսօր երկու անգամ ընդեղ խմել եմ, մեկ առավոտ բարի լույսով, մեկ էլ գալուց առաջ, բայց թե տուն հասնես սուրճ, խոսքի օրինակ կուտանը սուրճ խմես, դա հետի ուրիշա, ճիշտ խմում, շատ երկելի նման, շատ երտել իմ նման կարոտել եք այ ես տեսարանի, հավաք սիրուն, հավաքավ, կաղցրեղենով, մեկ մեկ կատակով հարվանով սասնեին, որ շկավը սպացես, որ բարջ էլ զանգում էի, ասում էի, խոսում էի, տնից, տեսից, տնից, վերջը խոսում ենք, ասում էի, ոչոր չի տունամ, հանկարծ պճացած բան չլնի, սենց նենց ջուրս չսարի, կատակով ասում էր, չէ լավ հավեսով դրսից, որ մտնում ես, ասում էր, հավեսով տունը տաքամ, ես կատակով ասում էր, դե ինչ ամնում, բայց ինքը սուրցիրող չի էլի, ասում էր, դե բայլ ինչ ա կես պետք, շկավը բաց մեզ կոֆեի բաժակը վերցնում ու ռեֆլեքսով էլի գնում էի ընդեղից սուրտ վերցնելու, բայց գիտեք ստեղը, ասում էի էտ ես անում ու կու համար կոֆեն սեղանին, պեսոկը սեղանին, շկավն էլ բաց մեզ, կոֆեի հարմարանքները հենց ենց էլ ասել եմ, շկավում կան, ընդե կաղցրեղ այն մի խոսքով, սենց կատակում ենք, մի որ բացեցի պահի տակ, այդ միտքը սնգավ, ըխեք, ես դրեց իմ սուրճը, դուք էլ դրեք ձերը, իմ տան վլոգներին, գիտեմ, կարոտել եք, ես էլ եմ շատ կարոտել, բայց թե էտա, եթե պետք ա Ալեքսիս, ուրեմ պետք ա Ալեքսիս, եթե պետք ա Ալեքսիս հետ գնալ Երևան, գնում ենք Երևան, պետք ա գնալ Ջերմուկ, գնում ենք Ջերմուկ, էլ ինչը որ պետք ա Ալեքսիս, ես լուրումուն, չլուհնազանդ, անտրտունչ, վեր եմ կենում ու գնում, որհետև ուշ չգնալի տարբերակ չկա, մի խոսքով, հիմա այդ էլ հերիք չեր ես վերջեր եմ իմացա, որ տաքսիս խնդիր ունի, վայք են ոնց էի խարնվել, են ոնց էի սենց մտատանջությունների մեջ է ելի, ամեն դեպքն տան տղամարդը, որ տանը չի իլնեմ, շատ դժվարա էլի իլնեմ, երբ որ ինչ-որ մի բան պճանմա ու դու սկսում ես մասնագետ պնտրելը, են էլ պատքաստում, ամեն ինչ եղավ, անցավ, կացսաս արդեն, վարվում ամ, տականում ենք, ու հելը տեսնենք ոնց հատնելում, հիմա եմ սկում, որ շատ-շատ հոգնել եմ,
Արավոտից ես իմ նման չարտնացա, որովհետև դրա առաջի օրը լավ լարված օր էր, ծանր օր էր, դե մարդկանց տանը հյուր ես, իրանք էլ առիթ ունեին, ես էլ ոնց ասեմ, այն տեսակի մարդ չեմ, որ մուստեմ, եթե ասեն արա, անեմ, եթե ասեն մի արա, չանեմ, այդ տեսակի չեմ, եթե մարդիկ սիրում են մեզ, հարգում են մեզ, շատ սիրում են իմ Ալեքսին, ես էլ իրան ստանեմ, ի վիճակի եմ անելու, դնելու, լվանալու, մաքրելու, բավարս կարաս չանես, ես չեմ կարա հանգիստ մի տեղ նստեմ ու ասեմ, հա դես են շատ լավ ա, իհարկե հանգիստ նստելը լավ բան ա, բայց նայածում համար, հետո գրառումն եմ, տեսա, որ շատ-շատ եք հարցնում, շատ գովում եք Ռիմա տատիկին, շատ հարցնում եք ով այնքը, ինքը մեր լավ տատիկն ա, ինքը բնավորությունով շատ լավ մարդ ա, շատ մաքրասեր, շատ կոպիկ, շատ գրագետ, շատ բան իմաց, ու մի ծանընթատ կարանք ինչ-որ մի լավ բան սովորենք, բայց մի խոսքով, հետո ինքն են ձևի կինա, որ նես չելի, այսքան տեղը գլուխ գովանք չլնի, բայց ամեն մարդ չել, իր ատանը գնա, առիթի դեպքում ճաշեպի, խմորեղ են թխի, աղցան սարքի ու հետնել կովասանքի արժանանամ, այդ աղցանները ունեմ նկարահանած, չգիտեմ երբ, բայց կտեղավորեմ, լավ ասի չէ կտեղավորեմ, կտեղադրեմ է ջումս, բայց թե երբ չգիտեմ, ինքը շատ շատ հավանել է հավի մսով աղցանը ու այսօր առավոտ էլ, որ ճաշակեցինք, մասա ավելի, այս աղցաններից ամենալավը սայր ծիծաղելով ասում եմ իմ համար էլ, բայց կազարն էլ էլ լավը վարդը չէր, իմ համար սովորական արդեն դարել, ես որ ասեմ ես սենց մի հատ աղցան ունեմ, որին բոլորի չատ էտ աղցանն եմ սիրում, չեմ, տարատեսակ աղցաններ շատ-շատ եմ սիրում, դրա համար իմ համար մի տեսակ յուրահատուկ ա դառել, եղեք ջան, տունն ես այնքան ցուրտ ա, այնքան ցուրտ, հիմա ուրախացնեմ, էլ չասեմ, ընդեղ է կոմֆորտ կետն եմ վառել, որ մի հատ գոլանանք, եկել եմ, տեսել եմ, սիրուն մատրած, արած, դրած, այս մամաններն էր Հալևանի ստանը մնացած, մարդը սիրուն բերել ա, դրել ա, են ինձ հարազատ քրոջպես իմ տանը նայել ա, իմ ոնց ասեմ ապրուստի մասին հոգացել ա, պարքաստու եկել եմ տեսել ա, ոչ մի բան պճացած չի, ամեն ինչ իտնալական սիրում, իրա վիճակմա, այս հրանց հալմար են ենքան է սամանները, երկու կոմպլեկտ ունեմ, Երևանից էի անցած ձմեր վերել, ու ընտենց էլ մնաց ու մնաց, չկարողացա, որ հանգիստ նստեմ ու նայեմ, հետևից ֆոնին ինչ-որ թե բաներ, մի խոսքով, երևի թե իմ հետևորդները, ովքեր որ հարցնում են, ով Ռիմա տատիկը,
Ինստվում անով հետևորդներ են, թե չէ իմ հիմնական հետևորդները գիտեն, որ ասել են ճանիմ սուրճի համնել ավիշ, կարոտել էի սուրճի սամին, են էլ ոնց էի կարոտել. Հիմա տատիկը մեր լավ տատիկն է ամուսնու կողմից, իրան շատ սիրում ենք, շատ հարգում ենք, ինքն էլ Ալեքսիս վերջը մեր կապը փոխադարձավ, ու ես ինձ այնքան լավ զգացի, որ ինքը հանգիստ, իր համար ես էլ տնավալի էլի, ոնց որ իմ տանը գործանեի, ընդեղ գրառումների բաժնում էլ էի տեսել, որ գրել էի, ոնց որ այդ տան հարցն էլ նես, այդ տանը լավը կամեցող մարդ էի, սիրում եմ, ինչ ասեմ, տեսակս այդ տեսակնա, չի լնում, որ սենց հանգիստ նստես, ու քեզ հյուրի կարգավիճակը մզգաս, մանավանդ են դեպքում, այդ որ տան տիրուհիները, տապիկն ու իրա հարսը, ոյ, լավ են էլի քեզ մոտենում, ուրիշ աչկերով չեն նայում, տեսակ են փոքր երեխեքին, որ նկարել էին, այն էլ իրա ծորներն էին, ինչքան լավն էին, ինչքան հավեսով երեխեք էին, մենակ նայեիք Ալեքսս ոնց էր են ամենապուճուրին սիրում, արի իմ Յաշա, արի իմ տղա, նենց հավեսով խաղում էին, նենց լավ սիրում էին, հա սրտիկս, այդքան բան, համ ուրախացել եմ, որ տուն եմ եկել, համ էլ գլուխս եմ, որ ասում ասենց բռնեմ ու փախնեմ, իսկականից այդ տարբերակն է, որ հիշում եմ, ջուն եմ մաքրելու, վայ ասում եմ լավ եկելի, հեչ հավես չկամ, հեչ ուշ չկա, ու հեչ դրամատություն չկա, ամեն դեպքում հելի արժեք ընտանիքը շատ լավ բանավ, շատ, են էլ ապսոս նայատվում մոտ ոնց հաստացվում, այ, հիմի պետք հասկսենք ջուն մաքրել, որով հետև բաղը դպրոց ենք, ուզում եմ գնամ դպրոց, ուզում եմ, որ հիշմ եմ իրերս եմ դասավորելում, վայ, դասավորել, որ նա լրիվ լվանալու ես կասեի, ինչ դասավորելու մասինախոսքան, երբ որ լրիվ լվանալա պահանջում, բայց հիմա ասեցի մի հատ սուրջ խմեմ ձեր հետ միասին, հետո փորձեմ մի հատ լվացք միացնեմ, հետո գնամ խանութ, հասկանամ վաղն Ալեքսի համար ինչ եմ առնում, որ հետը տանի դպրոց, լավաշարնեմ, ու գամ սպաղվեմ իրերով, նվեր ունենք, նվերներ ունենք, ծույց տամ ձեզ, ու հասկանամ ինչ եմ անում, ոնց եմ անում, մի խոսքով, ճանապարհին մեր ընկեր Անահիտի հետ էի զրուցում, ասում եմ, ինչքան գնաս, ինչքան ուզում ա լավ գնաս, լավ վայրերով ման գաս,
լավ մարդկանց հյուրընկալվես, բայց որ գալիս ես հասնում դեպի թունել, ոնց որ սենց թոքերդ բացվի, շնչառությունդ բացվի, չգիտեմ, ես շատ շատ եմ սիրում իմ Ստեփանավանը, իմ սիրուն Ստեփանավանը, իրոք, մեր ոնց մոտ էլ, հո ինձ աշխարհի ամենաերջանիկն է, չէ համարում, բայց միևնույն նա, Ալեքս, Լարի ճամպրուկդ բեր էլի, հա, բեր, սկսենք վերարկուից, միևնույն նա մեր Ստեփանավանը կարոտել էի, հիմա ես մեզ ինձ սուրճը, բեր ու դուրը փակի սրտիկս, բեր ամեր ճան, գնային թելավոններն էլ բեր, հագի էտ դուրը, ծած դիր էտ հետ տար էտ չէ, էտ էս կաթի մոտինը, ծած դի շուտ առապ, հագի դուրը, այ էտ տրան մոտինը, ստեղ, Ալեքսիս համար պազլ եմ առել, այդ գլուխ սոմը, դե բեր, մի գլտ է, այդպեր չի պահին է, որ դուրս է եթե պայուսակարնելու Ալեքս հանգությունն է, Ալեքս, ես է դու ասեցի, բեր ես է, ես է ներեք, համարան ապերը, համարան ես մեր համար կաղսիս տոպրակ բերեր, ես կո հաղթուկոտ, ես կամսուկ, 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 ես կ մի հատ է կամսետ, ես է, հլոտյան, հլոտա, ու մի հանիք, ես կը հանիք, թող է, ես պեջ, ես պեջ ենի, ես ուրիշվա, որ ես է տտտանում տպրոցում կումսետ, կամսետ, մեկեր է, արշտ մակարում, ապրիտ համար, որ ես կամ վերեր է մակարում, հսեցիք ապրիտ համար, շատ սիրելի պաժանոտներ, ես նորից կտեղավորենք նույնց էր որ, տախավորը, ծույց եմ տվել հանգիստ մինը, կարաս մինասանգիստ, ապրիտ, ինչպես դնում տապերացնելու մեջ, հնոտ է, հրեն ընդեղ կա, բացիկ ես հետը կտա, են կհապտի հետը սանգիստ, այդ մեր պաղթը ստոտրակը, հիմա ուզում եմ լատ թուր գնա, չխարնես իստեղի, ոչ մի բան է, աթորը բեր, տնենք աթորը բարը, ոյ ես ուզում կան, սպասի ալեք, ոյ, սիաց, ես ուժը կոլելա, Thank you.
Ստեփանը ապրելը շամ շատ լավ է։ Համ շատ օգտական, համ թերի էլի բրասն ես։ Չի՞ դերամ թերի։ Որով հետև կարողանում ես օգտվել տարբեր սրտերի ու տարբեր խոմերի։ Այս մեր մտերները այս միս խոհան նորեն։ Այս էլ մի անգամից հանեմ, հա։ Որովհետև ես իրան օգտագործելու եմ կարտադիր, այնպես չի, որ պահելու եմ, ոչ։ Կարաս ես գեղեցկում անտես ես ու չոգտագործես։ Այդ թալը կմնա իրան է։ Մի հատել է լի հիան անգամ։ Նվերներ նա տեսել եք, էլի խաղ լոտո, էս ֆորմեջկեն, տարբեր տեսակի քաղցր նորից, էս ինչ էր, հա, էս լավ բան էր շատ, էս մեր աչքի առաջ դնենք, որ նկարենք երեխեք ջան, ուղա շատ մեզ պետք իրաներ, ես էլ, ուղարկենք կաղցը տոպրակի մեջ, ես կրիչ, մա, մենք էլ են մնած են են պարուսակը մի չանցքում, մենք մի դարձված չեմ տանում, Ալեքսը մի ես ուզում եմ իմ պարտոս հատնել։ Հա, պարտոս կհատնես, լավ կարեմ, հավա։ Այս լավն ես կպահեմ։ Ես էլ մամաս կկա, մամայս կտամ, ապրիմ տիկին սիրվա։ Ես ճան, ես կողմըն հան։ Ալի, կոչ կարաս։ Ինչ է կոչ կարաս։ Սեր կաշի։ Հիմա անցնեն։ Ամենա հետաքրքրած պահին, նկատել էիք չէ, որ ես գնացում ալարկը, ու հիմնականը վերած դիտակ շոր է, այդ պան էր էր ինչպես, որովհետև չունեմ իմ համար, ստեղ է գիտեք թանգամ, ասել եմ, Այդ պահին, որ ես նայեց մալացյան, նորին թանգև, հետո դարացքն դիտվեցին խանութներ, որտեղից ես գնեցին իմ վերացում, բնականաբար շարվ վերացույի հետ, հիմա հաղթնեմ, ինք ունի գոտի, բայց ես գոտին չեմ կատի, ինք դուր եկա վաղանդ գոտի, հիմա մի հատ կապենք, դուրս կան դեպի խանութ,
Kamil Çimatner. Can. Ham şarf kapelo. İnka. Şe Uğan Gün'den ve bütün uzun yasak Şe Uğan Gün. İran. Tarber sever kan kapelo. Ես ուզում եմ ես մասը մի քիչ գոֆրեի նման կապեմ դրա համար իրան այսպես կպահենք ես մասերը մի քիչ ավելի երկար մյուս ես կողմը արդեն հավաքած իրան այսպես ենք անելու Երկար կողմը տեսեք հետա չեն գնա Այս կարճ կողմերը միացեն կապում ենք թեթև մի հատ ենք կապում որ լինի ապահով Սա արդեն Սենց առաջ ենք բերում Ստեղ քիփեք սիրում քիփարեք թույլեք սիրում թույլարեք ոնց կնախընտրեք ես այսպես տեսեք ու գիտեմ ասելու եք բարով մաշես ես էլ ասելու եմ շնորհակալ եմ Սիրում հավեսը հագնում ենք Ստեղ են չէ ասում երբեք մի ասա երբեք ոչ մի անգամ սև գույնը չեմ սիրել այս չգիտես ինչի հագի դուռը Մամա Ես կամ հետը թե մնամ տանը։ Չէ, դու մնում ես տանը։ Մնա տանը, մութը մտնի, ինչ կաչկա սաղ քանդենք ու նվանանք, հա՞ մամ։ Ես մասից էլ արդեն։ Ինա։ Ահա եսպես։ Սիրո հավեսով։ Հանիմատ։ Ասեք, որ շատ սիրում եմ, ամենայն դեպս ինչ դու գալիս, կարևոր է շատ տաքա կաբատի հետ էլ շատ սազական է, գնամ խանութ ու զրուցենք։ Ուրեմն սկսել եմ կամաց կամաց հավաքել եմ, շատ շատ բաներ արդեն առաջ եմ տարել, Այստեղ լվացք եմ անում, այստեղ սենց բացած վերջը քաղցրեղ է, լսեմ տեղավորում, այ ես կանել դեր լվացքում եմ անելու, այստեղ ձկնիկ եմ բացել, Ալեքսը սուզեց ու կարտոֆիլ եմ խաշում, որ միասին վայել ենք մայրու որդի, իսկ դրսում երեխեք ջան, մութ, ցուրտ, իսկական Ստեփանավանի ցուրտ ձմեռը, որին որ ես երևի չէ զարմանալի է, բայց կարոտել էի, այնպես որ ումա ծանոթ այս կոնֆետը, հապագրառումներում կգրեք, սիրում եք թե ոչ, Ժենա Սամուրայա Մի հատ Ույս ենք համը Ինդամ Ինքը ներսից համ սպիտակ շոկոլադի շերտ ունի Համել Սևը Ինձ ուղակի իրա կառուցվածքն էր հետաքրքի Ես Այդքան շոկոլադասեր չեմ գիտեք Բացեցի զուտ Հետաքրքրությունը հավարարելու համար այստեղ
կոնֆետների տեսականին եմ տեսակավորում, մի խոսքով էլի հավաքվում եմ։